Հայրենիք ու հայրենադարձի աչքերով այս սրահում հավաքված են տարբեր ժամանակներում հայրենիք վերադարձած մարդիկ, նրանց բոլորի ուշադրությունն ու հայացքը մեկ ուղությամբ է նայում. Անծանոթ իմ հայրենիք, այսպես է կոչվում վավերագրական ֆիլմը, որը պատմում է 1945-50-ական թվականների մեծ հայրենադարձության մասին, երբ աշխարհի տարբեր երկրներից շուրջ 100,000 հայր վերադարձան հայրենիք։ Քաղաքական այդ նպատակով Հայաստանի այդ ժամանակվա ղեկավարությունը, Կենտկոմի քարտուղար Գրիգոր Հարությունյանը մասնավորապես, ձեռնարկեցին, այսինքն նախաձեռնեցին հայրենադարձությունը։ Ֆիլմի հիմքում պատմական փաստերն են, հստակ ու մանրամասն։ Ֆիլմի տեսարանները նկարահանվել են Հայաստանում, Լիբանանում ու Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Սցենարիստի խոսքով ավարտին են հասել նաև երկրորդ մասի նկարահանման աշխատանքները։ Հայրենադարձության ու դրա հետևանքների մասին պատմող ֆիլմը ներկայացվեց հանդիսատեսին, սկզբում մեծ դահլիճներում, ապա տարբեր փոքր խմբերում։ Կարևորը ֆիլմի ասելիքը հանդիսատեսին հասցնելն է, նկատում է Վերադարձ Հայաստան հիմնադրամի ղեկավարը։ Դա հայրենադարձություն էր դեպի մի փակ երկիր, սովետական միություն, որը ամբողջ աշխարհից փակվել էր պատերազմից հետո, բավական բարդ վիճակում էր գտնվում, և մարդիկ ընդհանրապես որևէ գաղափար չունեին, թե որտեղ են գնում և ինչ պայմաններում են ապրելու, ինչով են զբաղվելու։ Իրենք իրենց պատկերացում ունեին, որ չհամընկավ իրականության հետ։ Հայապահպան գործում մեծ է հայկական բարեգործական ընդհանուր միության դերը։ Ֆիլմի բաց ցուցադրությունն էլ միության տեսասրահում կազմակերպել էին հայկական բարեգործական ընդհանուր միության, երիտասարդ արհեստավարժների Երևանյան խումբը և Վերադարձ Հայաստան հիմնադրամը։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը, գիտեք, որ պատմության ընթացքում միշտ հայրենիքին սատար լինելու, աջակցելու ծրագրերի իրականացման գլխավոր կազմագերպիչներից է եղել։ Մեծ հայրենադարձության ժամանակ հայկական բարեգործական ընդհանուր միությունն անգործ չի մնացել։ 45-ից 49 թվականներին հենց այս միության միջոցներով ու աջակցությամբ տասնյակ հազարավոր հայր վերադարձել են արմատներին։ Այդ Ակարապետյան, Նարեկ Գալստյան, Արմյուս։